Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունն Քրիստոսի։ Ֆորտունայի եթերում դուք դիտում եք Կիրակնորյա մոլորակը, եւ այսպես Զատկի տոնի արդիվ հավատավոր ուխտավորներին զատկական ուղերձ է հղել Գուգարած թեմի առաջնորդը։ Սիրելի հավատացյալ ժողովուրդ, մեր տիրոջ Սուրբ Հարության հրաշափառ տոնի արթիվ սրտի անհուն բերկրանքով եւ հոգեզվարթ ուրախությամբ հայրական մեր օրհնությունը շնորհավորանքն ու ջերմ բարեմաղթանքներն են քղում ամենքիդ եւ ցնծությամբ ողջունում բաղձալի ավետիսով. Քրիստոս հարյավ իմերելոց։ Սիրելիներ, ամենքս այս սքանչելի տոնին պիտի կարողանանք արժևորել մեզ տրված կարճատև կյանքը, հարության հույսով ու սպասումով, աստվածային պատգամների գործադրմամբ ապրելով երկրային մեր ժամանակը, սակայն երբեք չմոռանալով հարության եւ Աստծո առջեւ մեր հաշվետու լինելու մասին։ Առաստված աղոթքով հայցում ենք, որ Տերը օրհնի ու պահպանի մեր երկիրն ու հավատավոր ժողովրդին, միաբան ու կայուն խաղաղության մեջ պահի ազգս հայոց եւ իմաստությամբ առաջնորդի ու զորացնի աշխարհիկ եւ հոգեվոր բոլոր առաջնորդներին, անznվիրաբար ծառայելու մեր բազմաչարչար ժողովրդին։ Զատկական հոգենորոգ խորհրդով ու աստվածային շնորհներով կոտեպնդենք մեր անձերը, գործելու իբարս Աստծո, Մայր Հայրենիքի եւ Եկեղեցու։ Թող անմահության ու հավիտենականության հույսը հավետ առաջնորդի աստվածընտրյալ մեր ժողովրդին։ Ամեն։ Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունն Քրիստոսի։ Օրհնությամբ Սեպու արքեպիսկոպոս Չուլջան, առաջնորդ Գուգարած թեմի։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորի առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում մատուցվել է Սուրբ Պատարագ։ Օրվա խորհուրդն ու տոնական օրվա անդրադարձը մեկ տեսաշարով։ Քրիստոս հարյավ իմերելոց, բաղձալի ավետիսով այս տարի քրիստոնյա հայությունը միմյանց ողջունեց ապրիլի 16-ին։ Ապրիլի 9-ի ծաղկազարդով սկսվեց ավագ շաբաթը։ Ավագ շաբաթվա ընթացքում ծիսական արարողակարգերի միջոցով պատկերավոր կերպով ներկայացվեցին Հիսուս Քրիստոսի երկրային կյանքի վերջին օրերը։ Ավագ 5 շաբթի առավոտյան մատուցվեց Սուրբ Պատարագ, որը հիշատակումն էր վերջին ընթրիքի ժամանակ հաստատված հաղորդության խորհրդի։ Նույն օրը կատարվեց Ոտնլևայի արարողություն ի նշան խոնարհության, հիշատակելով Քրիստոսի ձեռքով իր աշակերտների ոտքերը լվանալու արարողությունը։ Առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում Ոտնլվայի կարգը կատարվեց թեմակալ առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի ձեռամբ։ Մասնակցեցին օրան բարեկորցական կազմակերպության 12 սաներ։ Ոտնլվայի ավարտին ժողովրդին բաժանվեց օրհնված յուղ, երեկոյան կատարվեց խավարման կարգ, խորհրդանշելով Քրիստոսի մատնությունը, չարչարանքներն ու խաչելությունը։ Ավակ ուրբաթ երեկոյան ժամերգությունից հետո եկեղեցում խորհրդանշական կերպով կատարվեց Քրիստոսի թաղման կարգը։ Ավակ շաբաթ երեկոյան մատուցվեց ճրագալույցի Սուրբ Պատարագ, որի ավարտին տրվեց Հիսուս Քրիստոսի հարության ավետիսը։ Բազմաթիվ հավատացյալներ եկեղեցիներից հարության լույսը խորհրդանշող մոմեր տարան իրենց օջախները։ Կիրակի առավոտյան բոլոր եկեղեցիներում մատուցվեց արդեն զատկական Սուրբ Պատարագ։ Վանաձորի առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում պատարագիչներ թեմակալ առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը։ Սրբազան հայրը նախ փոխանցեց հայոց հայրապետի զատկական պատգամը, ապա իր օրհնության խոսքն ուղղեց ներկաներին։ Սիրելի հայրական ժողովուրդ, այսօր հավիտյան անձալի հրաշափառ, այս օրի արժեքը հայ քրիստոնյան շատ լավ, և մենք բոլորս շատ հաշտվում ենք, թե հարություն ինչ է նշանակում։ Հարությունը ամբողջությամբ վերապատրություն է նշանակում, այլակերպել է նշանակում, ազատվել հնից, նոր մարդ դառնալ է նշանակում։ Հարության կառավարը, տեսեք, հնության մեջ իսկ կարգ է, այսօր ողջունում է ծառը, ծաղիկը, թռչուններն են վերադառնում կառավարությունից օրը, նույն հարության կառավարով եւ սկզբունքով համատարած արդյունություն է, արդյունություն է մեր հավատացյալների մեջ, քանզի մեր հավատացյալները այսօր 48 օրերի պահպանեց թռչության, ապաշխարության, խոքումով, ավտոտներով հարության պատրաստվեց, հանուն ձերբազատման այն հոտոր երեկույթներից, բնավորության գծերից, որ ունեին, և այսօր ձերբազատված կանգնած ենք այս ձերբազատ տաճարում, և բոլորս միասին մեկ ընտանի, մեկ ամբողջականություն ավոտում ենք, կրկին մեր ձեռքերը կարկարած երկին, ասում ենք, ով Տեր Աստված, քանզի միայն դու կարող ես այն պահել ու
Գույցում ու երկուները եւ երբեք չեն մասնակցում, ինչպես
Նշանակում է անցում չարչարանքներից, այդ պատճառով էլ հրյաները Սատկի տոնակատարության ժամանակ 7-որ դառնահամբույսեր և բաղարջ չարչարանած հաց են ուտում, որպես հիշատակ իրենց կրած չարչարանքների։ Սատիկ նաև անցարան է նշանակում որպես հիշատակ հրյաների Եգիպտոսից դուրս գալու և կարմիր ծովով անցնելու։ Սա խորհրդանշում է անցումը չարից դեպի բարին, պակասությունից դեպի լիություն, անպիտանությունից և չար գործերից դեպի պիտանություն ու առաքինի վարք։ Սատիկ նշանակում է նաև զատվել, հեռանալ զազիր, անուակուր ու դժնդակ խորուրդներից և դառնալ բարու գործակից։ Այսօր մատուցված Սուրբ Պատարագին ներկա էին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, խաչքավոր Ռոբերտ Խուբաթյանը, մարզային ու քաղաքային իշխանության այլ ներկայացուցիչներ և բազում հավատացյալներ։ Պատարագի ավարտին Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու խաչքավոր Ռոբերտ Խուբաթյանի, Սուրբ Աստվածածին եկեղեցու խաչքավոր Արմեն Մխոյանի, Սուրբ Սարգիս եկեղեցու խաչքավոր Արմեն Կարապետյանի կողմից հազարավոր զատկական հավքիթներ բաժանվեցին հավատացյալ ժողովրդին։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս զուգարած թեմի Նարեկացի երիտասարդաց միության անդամները միության պատասխանատու տեր Աբրահամ Քահանա Մարտիրոսյանի առաջնորդությամբ այցելեցին Վանաձորի մանկական հիվանդանոցի, ծերատան և մանկատան բնակիչներին։ Տնօրենքից հետո նրանց բաժանվեցին նորվա խորհուրդը նշանավորող զատկական ձվեր։ Իսկ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու բակում տոնը նշանավորվեց ազգային երգու պարով։
փարության տոնը ընդունված կարգի համաձայն նշվելու է 40 օր, մինչև մեր տիրոջ համբարձումը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Շաբաթ երեկոյան ճրակալույցի պատարակով եզրափակվել է մեծ պահքը։ Հավատավոր ուխտավորները եկեղեցուց տուն են տարել վառված ճրակներ ի նշան Քրիստոսի հարության ավետիսի։ Հերմինե Յավրյանը մանրամասնում։ Զատկական տոնի ողջույնով գուգարած թեմի առաջնորդը ավակ շաբաթի երեկոյան ժամերգության ընթացքում ողջունեց Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում հավաքված հավատավոր ժողովրդին։ Ավակ շաբաթորը եզրափակում է տիրոջ չարչարանքների շաբաթը և ավետում փրկչի հարությունը մեռելներից։ Շաբաթորը նվիրված է Հիսուսի թաղմանը և գերեզմանի կնքմանը։ Գուգարած թեմի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանն իր ուղերձում ամփոփեց մեծ պահքի շրջանն ու խոսեց ինքնամաքրման և սրբագործման արդեն սկսած ուղին շարունակելու կարևորության մասին։ Այս փառաբանությամբ սպասում եմ, որ Տերը յուրաքանչյուրի սրտից ներս պետք է մտնի ու մաքրի մեր հոգիները, մտքերը։ Ճիշտ այնպես, ինչպես Ծաղկազարդի երեկոյին, ճիշտ այնպես, ինչպես ամբողջ մեզ պատմի ընթացքում։ Բարեբաշտ, դիդագից, հավատացյալը 40 օր և պլյուս 8 օր ավակ շաբաթը պահպայց, ոմանք էլ ծոն պայց, ոմանք 40 օրը պայց, ոմանք 10 օրը, ոմանք 1 շաբաթը, ոմանք 3 օրը, ոմանք վերջի 1 օրը պայց, Աստված թող ամենքի ուխտը ընդունելի այն, Աստված թող բոլորի խնդրանքին հասնի, և ոչ ոք կարող չմնա տիրոջ տեսությանը, այսօր հանդիպման օր է մեր բարձրանի հետ, տիրոջ հետ հանդիպման վայրը մեր Սուրբ եկեղեցին է առաքելը, և մենք այսօր համախմբվել ենք մի միանց համար աղոթելու մեր վաղվա օրվա, աղոթելու մեր երկրի անսասանության համար, սիրելի իմ քույրեր և եղբայրներ, սիրելի հավատացյալներ, Աստված ձեր բոլորի աղոթքը լսելի ամեն, բոլոր նրանք, ովքեր տեսիլքով են եկել, բոլոր նրանք, ովքեր մուրազով են եկել, ուխտով են եկել, սպասումով են եկել, ծառազով են եկել, որ հագենան, Աստված թող հագեցնի բոլորի ծառանը, և նրանք, ովքեր ինչ խնդրվածքով եկել են, թող Աստվածի կատարած, մեր աղոթքը, մեր բոլորիս աղոթքն է, որ մենք մի միացով զորանանք, մի միացով քաջալերվենք ու սփոփվենք, և այսքեր միայն կարողանանք հաղթահարել բոլոր այն փորձությունները, որ հարնում են մեր առջև։ Ո՞վ է հավատացյալը, ո՞վ է իսկական բարեբաշխտանքը, նա, ով առերեսվում է ինքն իր հետ, նա, ով Աստծո առջև կարողանում է անբարտավարություն մի կողմ թողնել, մեծամտությունը մեկ կողմ թողնել, լկտիությունը մեկ կողմ թողնել, բացել սիրտ Աստծո առջև և ասում Տեր, ահա բացել եմ կուրծքս, մտիր, սրբիր ինձ, մաքրիր ինձ, ես սպասում եմ քեզ Տեր, այս գիտակցության մենք այդ հավատացյալներին զորագից ենք ու քաջալերին, որ յուրաքանչյուր մարդ համարձակություն ունենա Աստծո առջև սիրտը բացելու և ծնգիշներում ու մեղաս է 40 օր հանգրվան ար հանգրվան եկան հասան մինչև ավակ շաբաթվա այս ճրակալույցի երեկոյին։ Բուն բարեկենդանովը սկսեցին, հիշեցինք մեր նախահոր ու նախամոր Ադամի և Եվայի դրախտում վարած կյանքը, հիշեցինք արտաքսումը դրախտից, հիշեցինք անարատ որդում, որին ական նման ենք մեկ բոլորս, հիշեցինք անիրավ տնդեսին, հիշեցինք անիրավ դադավորին, և այդպես մինչև այս օրը եկան։ Տեր երեկչի առաջ օրը մենք ծնգի չանք ոդնդվայի արարունությունը կատարեցինք, խաչեցինք մեր տիրոջը, որովհետև մենք մեղավ
Ըստ Ավետարանի խաչելությունից հետո Քրիստոսը հովսե բարևմաթացու ձեռքով իջեցվում է խաչապայտից, փաթաթվում պատանքով ու դրվում վիմափոր գերեզմանի մեջ։ Վերջինիս մոտքը փակում են մեծ քարով, եւ քանի որ ըստ հրեական օրենքի հանգստի օր էր, աշակերտները հեռանում են գերեզմանից այն հույսով, որ հաջորդ օրը կվերադառնան, կխնկարկեն եւ կոծեն Հիսուսի մարմինը։ Մինչդեռ Հիսուսը երրորդ օրը հարություն է առնում, ինչպես որ ինքն էր մարգարեացել իր մասին։ Հարության ավետիսն առաջինը ստանում է լուսաբացին գերեզման այցելած կանայք։ Ինչու եք ողջին մեռելների մեջ փնտրում։ Նա այստեղ չէ, այլ հարություն է առել։ Հիշեք, թե նա ինչ էր ասում, երբ Գալիլեայում էր. «Մարդու որդին պիտի մեղավոր մարդկանց ձեռքը մատնվի, խաչվի և երրորդ օրը հարություն առնի»։ Քրիստոսը գերեզման դրվելով իջնում է դժոխք և ավերում այն փրկություն շնորհելով արդարների հոգիներին։ Հոգևոր գրականության մեջ ասվում է, որ նա իրանձը տվեց որպես մեղքերի պատարակ և հարություն առավ, հաղթելով մահին։ Հարություն առնելով մեռելներից, Հիսուսը հայտնվում է իր աշակերտներին։ Նրանց հետ երկրի վրա շրջում է ևս 40 օր և առաքյալներին խոստանալով, իրենց հետ լինել մինչև աշխարհի վերջը, պատգամում է փրկության ավետիսը տարածել ամբողջ աշխարհով մեկ։ Ըստ եկեղեցական կարգի շաբաթ երեկոյան կատարվում է ճրագալույսի պատարակ և հաղորդության նախատոնակ։ Ճրագալույս նշանակում է ճրագը լուսանել կամ վառել։ Հնում ամեն կիրակի երեկոյան ձեթ էին լցնում կաթեղների մեջ և վառում։ Հետագայում, սակայն, ճրագալույս սկսեցին անվանել երեկոյան պատարակը, որը եկեղեցում կատարվում է բացառապես ծննդյան և հարության տոներին նախորդ օրվա երեկոյան։ Այսպիսով պատարակի ավարտին հավատավոր ժողովուրդը եկեղեցուց հեռացավ վառված կանթեղներով, իր հետ տանելով հարության ավետիսը. Քրիստոս հարյավի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Հերմինե Յավրյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, իսկ ես հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի կիրակնորյա երեկո։ Ցտեսություն։